Take 5 Edge-ն է բարի լույսի եթերում եւ այսօր պարզելու են կարմ կոմեդիի հաղորդավար Նարեկ Մարկարյանի երաժշտական ճաշակը։ Սկսենք Նարեկ։ Սկսենք։ Եվ Take 5։ Take 5, այլ որը դինք դեգտես 5-եր կամ էլ ոնց որ այս պահի համար մի խոսքով բռնցրած է։ Եվ այսպես նշել ես առաջին երգից սկսենք Elvis Presley If I Can Dream, քեզ ճանաչողները արդեն ասում են դե պարզ է բնականաբար Elvis։ Եթե մարդ կա որ միչև հիմա չգիտի, Նարեկը Elvis-ի երևի թե թիվ 1 երկրպագուն է Հայաստանում։ Տարածաշրջանում։ Տարածաշրջանում Նարեկը ժամանակին Elvis-ի նույնիսկ բակերից էր պահում, այո։ Բոկենբարդ։ Բոկենբարդները երգում էր Elvis ակումներում եւ այլն եւ այլն։ Արժե ասել ինչու այս երգը։ Դե սա առհասարակ իմ ամենասիրած երգն է ու Elvis-ի երգացանկից էլ ամենատպավորիչ երգերից է, հետաքրքիր պատմություն կա այս երգը։ Ամեն ինչ գնում էր, որ այս երգը պիտի երբեք չլիներ, որովհետև սա արվեց Elvis-ի վերադարձի շոուում, երբ 7 տարի կինոներում նկարվելուց հետո ինքը ուզում էր վերադառնալ, բայց դա պետք է լիներ այսինչ որ Christmas ամանորյա երգեր բանման։ Ու ինքը ասեց, չէ, ուզում եմ տես իսկականից վերադարձի շոու լինի, ասեցին լավ, բայց վերջի երգը պետք է գոնե այդ մեկը Christmas լինի, ասեց, չէ, ընտրեց այս երգը, որը իր առաջին տես ինչ-որ սոցիալական հավասարության թեմայով երգն է, gospel sense ժանրը, ու տես հրաշալի ստացվեց, բայց ամեն ինչ գնում էր, որ երբեք այս երգը պետք է լույս չտեսնար, ու ինքը տես միջև հիմա ֆեների շրջանում ամենասիրված երգերից է։ Իսկ Elvis-ը ո՞նց է ըստ քեզ։ Լսի, այս հարցը 20 տարի առաջ դեր կարելի է տես։ Ինչ որ բան, բայց դե արդեն չէ, արդեն չէ։ Լավ, անցնենք հաջորդին Queen, Who Wants to Live Forever։ Ահա, Queen-ը ես էլի գիտեմ, դեռ մենք աշխատել ենք մասին շատ երկար։ Իրեն մասին թաքուն բաներ գիտենք։ Այո, քո սիրելի ռոք խումբն է։ Այո, այո։ Իսկ ինչու հենց Who Wants to Live Forever-ը մենք երկել ենք Bohemian Rhapsody-ն շատ անգամ սենյակում։ Երկում ենք, որտեղ էս մեկը շատ ավելի դժվար է երկել։ Ինք էս զայլ գրվել էր Լեռնեցի ֆիլմը սաունդթրեքի համար, իսկ որ փոքր էի համ այդ ֆիլմն էի սիրում, համ Queen-ը։ Լորենցո Լամոսով։ Այդ չէ, Լորենցո Լամոսը։ Քրիստոֆեր Լամբերտ։ Գիտեսեն Լամբերտն էր, հա։ Ու ինքը sense ոնց որ զուգատ ինչ լավ զուգատիպություն էլ համ ֆիլմն է շատ սիրում, համ այդ երգն է շատ սիրում, համ քո սիրած խումբն է կատարում, ու sense ամեն ինչ ընկել էր ճիշտ տեղը ու Ֆրեդի հրաշալի վոկալն է։ Երրորդ երգը Սուզաննա Մակկորկլ Waters of March։ Հա, ինքը գիտես, այն որ այս շատ քիչ հայտնի է, թե երգչուհին, թե այս երգը։ Երգը շատ այդ իրանց հայտնի գիտարահար Ջոբիմի երգացանկից է, բայց ես հենց այս կատարումն եմ սիրում, ինքը եթե մի օր ինչ-որ տրամադրություն ես ինչի ես միացնում եմ մեքենայի մեջ բան ու մի անգամից տրամադրությունը ստեղնա։ Իսկ հաճախում որ տրամադրությունը տեն չի։ Դե լինում է, հա, պատկերացնել գնում ես բան։ Ասած ինքը ոնց որ իմ համար sense ինչ-որ անջատիչ միացնի չէ, այլ ասած տրամադրությունը դժվա։ Վերջ, շատ լավ են, իմացանք որ տրամադրությունը ոնց կարելի է։ Փորձեք էս երկը։ Չորրորդը Johnny B. Goode-ին, բայց ոչ թե ինչպես հասկացա Chuck Berry-ի կատարման, բայց հենց վերադարձ ապագա ֆիլմում, երբ որ Marty McFly դուրս է գալիս այդ դպրոցի հանդեսին ու խզարում է այս երգը։ Ինչու հենց այս տարբերակը։ Իմ սերը ընդհանրապես կարելի ասել երաժշտության հանդեպ սկսել է հենց այս ֆիլմի այս հատվածը նայելուց, որտեղ ես ինչ-որ շատ տարբեր է երաժշտության, սա որ տեսա, սիրեցի համ երաժշտություն, համ rock and roll առաջի հերթին, ինքս էլ չգիտեմ, էլ ես բռնում եմ, ոսենց Ահա, սպանում այս կատարումը։ Շատ լավ։ Եվ այս 5-րդ երգի մասին մի քիչ ավելի կարծում եմ մի քանի թեմայով կխոսենք։ Bobby Darin-ի Make the Knife երգը, որը շատ հայտնի երգ է եւ Arm Comedy հաղորդման վերջում, այո, փակմանը միշտ հնչում է։ Իդեպ, եթե կրկին կան մարդիկ, ովքեր չգիտեն, ես միշտ հիմա տեսնում եմ մեկնաբանություն, կասեք այդ վերջի երգը։ Վերջում Arm Comedy-ի տիտրերի ժամանակ այս երգը երգում է այս տղան, այո, Նարեկ Մարկարյանը։ Կարող եք YouTube-ում կա, չէ՞, քո կատարումը ամբողջական երգը կա։ Գրում եք Նարեկ Մարկարյան Make the Knife։ Մեր տիտրերը չեն հերիքում, չեն հերիքում, վերջ գնա։ Վայելենք։ Այնպես որ եթե YouTube-ում հավաքեք Նարեկ Մարկարյան Make the Knife, կգտնեք կատարումը, եւ Bobby Darin-ի կատարումը իհարկե անգերազանցելի։ Այստեղ ակամա մի քիչ փոխում եմ թեման, ակամա հիշեցի Kevin Spacey-ին, որովհետեւ նա տեսել եք այդ ֆիլմը, բայց որտեղ Kevin Spacey-ն խաղում է Bobby Darin-ին, ու ինքը ֆիլմի սցենարիստն է, պրոդյուսերն է, ռեժիսորն է, գլխավոր դերակատարն է ու բոլոր երգերը անձամբ երկում է, անձամբ, այո, եւ ինչ եղավ այդ մարսը։ Չգիտեմ, առնվազն 18 հատ էլ սեքս սկանդալա պետք, որպեսզի ես մոռանամ Kevin Spacey-ի այդ ֆիլմում նվաճումները, ինձ որ դա է ուզում արծեն, չես հիասթափվել նրանց, որպես դերասան։ 18 եւս 18 սեքս սկանդալա պետք, որտեղ իմ ամենասիրած ֆիլմերից է ու զարմանում ես էլի ոնց հատ այս լավ երգում։ Դե պարտավոր է ինձ։ Ու համել նման է արտակ, շատ նման է։ Շատ նման է։ Գրիմը արածը մի քիչ քիթն էին ստացել, հա։
որ ուշադրություն դասից քիթը ստացած էր, բայց այսպեսի նմանություն, շնորհակալություն Նարեկ, շնորհակալություն հետաքրքիր, այսպես երեկոյան բարում, լավ բարում լսելու, այսպես երկել են հիմնականում, այո, լավ խմիչքով, այո։ Լսեք, մեկ հատկապես Waters of March-ը դրամատրություն է բարձրացնում, դուք փորձեք։ Շատ լավ։ Դե Take 5, այսքանն էր այսօր Take 5-ը, կհանդիպենք։ Մինչ նոր սեքս սկանդալներ։ Ահա։